Միրան, ընկեր ունենալը լավ բան է, չէ՞։ Նախաբանն ասեմ, թակ է բռնեցրել։ Կսե պիտի քննություն տաս։ Չգիտեմ ինչ կուզե։ Կսեմ, ընկեր ունենալը լավ բան է։ Ընկեր ունենալը, հա, իհարկե։ Մեն որ կսեն, սիկ լավ ընկեր է, նիկ վատ ընկեր է, դիկ ինչ է։ Ով կսե։ Ես իմ կա, ասենք մարդիկ կա կսե ընկեր է, ընկեր է, լավ վատը ո՞րն է։ Դե որ ընկեր է, արդեն ընկեր է, էլի։ Հիմի ես է, օրինակ, ես հասակի մեծությունից կուզեմ ասեմ, որ ասենք, հա, ընկերը կրնա ընկեր անի, բայց ասենք տարբեր սիտուացիաները տարբեր ընկերներ կպահանջեն։ Այ մի ան բարդ ասեմ քիչում։ Շատ բարդ պիտի ասեմ, բայց բանը մինչև վերջ լսել, նոր քարկոծել։ Որովհետև դեմից շատ բարդ Ես նկատել ես, որ ես вообще չեմ քարկոծում։ Չէ, թեկուզ լսողներն էլի, որ որոշել ես ինձ այսպես նեղը գցես։ Ուրեմն կադակ։ Ուրեմն մեր ժամանակում շատ կսեի, հիմի հաստատ շատ ընկերներ ունիմ, որ իրանք լսեն, կսեն, օ, ոայ, ճիշտ է, հայ, վաղ շատ կլսեին։ Ընկերությունն էլ ու ըստ էության ցանկացած փոխհարաբերությունն էլ դիք փոխշահավետ գործարք է։ Այդտեղ շահը սելու մեջ միանգամից փողը հանենք կը չենք հասկնա, որովհետև շահը դիք պարտադիր չէ եղնի փողի տեսքով։ Այսինքն, եթե ես մի հատ եմ տղա կա, ում հետ շփվիմ գը, մեր շփումը իրար հետ հաճելի է, ես իրանից բան կսորվիմ, ինքն ինձնից բան կսորվի, կամ մեր իրար հետ անցրած ժամանակը մեզ երկուսիս հաճելի է, եղա որ մեր շահը դիք է, ու դիք գործարք է։ Ժամանակի ընթացքում դիք գրած, ստորագրած գործարք չէ, էլի, դիք թվա սածից ավելի տակի տողերը ավելի պրինցիպի պարզ է։ Ու ընտանիքն էլ երևի բան է, էլի, ամուսնությունն Այսինքն զգացմունքներ չկան, սաղ գործարք է։ Ով է սե զգացմունքներ չկա։ Բայց գործարքը դի ինչ, խալուդնի ռասուդը չէ։ Չէ, ինչի, հաճույք ստանալն էլ չի կրնա եղնի շահ։ Անվտանգություն զգալը չի կրնա եղնի շահ։ Ինչ որ բան սորվելը չի կրնա եղնի շահ։